Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, եթերում նորից գործարար մտագրո հաղորդաշարն է լրատվական ռադիոյում։ Ինչպես միշտ այսօր աշխատելու ենք ձեզ համար ես, Գևորգ Պողոսյան գործարարության աջակցման գրասենյակի ղեկավար, եւ իմ գործընկերները Սամվել Գևորգյան, BSC խորհրդատվական ընկերության հիմնադիր եւ Նարեկ Ալեքսանյան, բիզնես փորձագետ։ Ողջույն։ Ողջույն։ Մենք վերադարձել ենք արցակուրթից եւ ինչպես երևի թե տեսնում եք, բոլորս լի ենք էներգիայով եւ վստահ ենք, որ մեր հետագա հաղորդումները եւս հետաքրությամբ կնայեք։ Խնդրում ենք չմոռանալ թողնել մեկնաբանություններ, կազմակերպել քննարկումներ մեր YouTube-յան արդեն վիդեոյի ներքո կամ սոցիալական մեդիայում, եւ ուրախ կլինենք արձագանքել նաեւ ձեր մեկնաբանություններին։ Եթե հիշում եք, մենք շատ սիրում ենք, եթե հնչում են նաեւ կարծիքներ, որոնք չեն համապատասխանում մեր կարծիքների հետ, հետեւաբար փորձեք լինել համարձակ եւ չմոռանաք մեկնաբանություններ թողնել։ Ինչպես միշտ այսօր եւս իմ գործընկերները չգիտեն թե որն է լինելու թեման, ես հիմա կասեմ, մենք այսօր խոսելու ենք օնլայն հարթակներից, վաճառքի օնլայն հարթակներից։ Մենք խոսել ենք ավտոմատացման կարևորության մասին, հա, որպես թվային նորարարությունների ներդնում, բայց այսօր նաեւ խոսելու ենք հենց վաճառքների համար, մասնավորապես հաշվի առնելով, որ մենք մոտ 1 ամիս առաջ 3-ս էլ մասնակցեցինք By Armenian հարթակի, հա, բացմանը Երևանում։ Եթե մեր ունկնդիրները չգիտեն, ասենք, որ By Armenian-ը դա նախաձեռնություն է, որը որ ստեղծվել է մեր Los Angeles-ի ազգակիցների կողմից, որպիսի սփյուռքահայերը, ու ոչ միայն սփյուռքահայերը, ընդհանրապես Հայաստանից դուրս գտնվող բոլորը կարողանան գնել հենց հայկական արտադրանք։ Հիմա չենք կենտրոնանալու բնականաբար By Armenian-ի, բայց խոսելու ենք ընդհանրապես օնլայն առցանց վաճառքներից, հա։ Առաջի հարցս երկուսից կլինի հետևյալը. եթե հայկական արտադրողը, հայաստանյան գործարարը որոշում է նաև լինել օնլայն հարթակներում եւ վաճառել նաև օնլայն, երբ, որ դեպքերում եւ ինչպես դիտարկել գլոբալ վաճառքի կայքեր, թե դիտարկել անհատական վաճառքի, օնլայն վաճառքի հնարության ստեղծում, հա, որ դեպքում ինչպես է կարծում, որնա կարևոր ավելի արդյունավետ անհատական դիտարկել է, թե միանալ արդեն այն օնլայն վաճառքի արտակներին, որոնք կան։ Եվ թե Սամվելից սկսենք, Սամվել ջան։ Լավ, սկսենք։ Գևորգ ջան, շատ հետաքրքիր արդյական ու ապագային միտված թեմա է, որովհետև ամբողջ գլոբալ տնտեսությունն է համաշխարհային մակարդակով օնլայն հարթակներին անցնում, դանդաղորեններ անցնում, անցյալ տարի այդ COVID-ի շնորհիվ ոնց որ վերես նրա process-ները, որ ավելի արագացան, ոնց որ թրջկային աշտեղ ունեցավ, այդ տեսակետից իհարկե շատ արդյական թեմա է, ու շատ ուրախ եմ, որ այդ թեման լինելու ու փորձենք մեր ներդրում ունենալ ընդհանուր հայկական բիզնեսի մեջ այդ թեմատիկ առումով, որ փորձագիտական ներգրավվածությունը, ներդրումը խորհրդատվություն ունենալով։ Առաջին հերթին հենց խոսում են օնլայն հարթակներից, իմ համար առաջնահերթությունը դա սերվիսն է։ Խոսք առաջնահերթություն չի, ինչ ապրանք ես վաճառում, առաջնահերթություն չի, ինչ քանակներով, որ երկրներում, դրանք ցուրտ customer service-ի հասպասարկման հետևանքն է։ Դեպ եթե քո մոտ օնլայն հարթակում հստակորեն դրված այդ customer service-ի կանոնները, customer service-ի ամբողջ բարձրագույն մակարդակով արվում, շատ կոպիտ օրինակ վերեմ, ամեն ինչ կարող եք վաճառել, հա, դրա համար այդքան էական նշանակություն չեմ տալիս դեռ այս սկզբից, միգուցե խոսակցության ընթացքում խորանանք այդ տեսանկյունից, անհատական օնլայն հարթակներ, թե հարթակներ, որտեղ միավորված են մարքեթպլեյսներ, այսպես ասած, տարբեր բաներ, տարբեր ուրեմն գնոր վաճառողներ, ուղղակի մի օրինակ վերեմ, հենց customer service-ի, հա, այս վերջերս այդ մասին Facebook-ում էլ էի գրել, շատ հետաքրքիր արձագանք եղավ, երբ որ ամերիկյան մի օնլայն խանութից գնում էինք կատարել, շոր էինք գնել, սխալ ապրանք էին ուղարկել, ու երբ ես գրեցի, որ սխալ ապրանք եք ուղարկել, մի քիչ մանրամասն եմ գրեցի, մի պահ պաուզա տվեց customer service իրականացնողը, ու գրեց հետևյալ նախադասությունը, հայերեն եմ ասում, որ մի բաժակ սուրճ խմիր, ներվերդ հանգստացրու, մինչև հասկանա քո պրոբլեմը ոնց ենք լուծում, հասկա, ու սմայլիկի նշան, իսկն մի կողմից հայկական միջավայրում սենց դիմադրողականությունը առաջանում, բայց ես ասենք այդ տեսակետը չնայեցի, որ ասի սուպեր մեսիջեր էլ, այսինքն մարդ
սկսեց մարդը խոսակ բանում ես, քննարկման մեջ, ավելի շատ սենց պատնեշեր, այդ պատնեշը վերացրեց, դիտարկեց իրան հավասարազոր, ոչ թե ինքը քո խնդիրը պետք է լուծի եւ այլն։ Ուտես թվեց արդեն պատասխանատվությունը իր ուսերին է, կարող ես հանգիստ դուրս խմել, դա երևի կարևոր է։ Մի քանի րոպե, մի քանի վայրկյան, չպատասխանեց, շատ ներողություն եմ խնդրում, որ բան սխալ ապրանք ա ուղարկվել, եկեք անենք հետեւյալը։ Հա, ընթացքում ես գրեցի այդ ապրանքները արդեն Ամերիկայում, չի, զգուշացնեմ, Հայաստանում, հա։ Գրեց հետեւյալը. Շատ վատ է, ու սմայլիկի նշան, ու սկսվեց մտածել, ինչի նկատի ունի վատ է, հետո գրեց վատ է մեզ համար, որովհետև այդ ապրանքը ու լավ է ձեզ համար, դե ապրանքը մնում է ձեզ, ու այն գումարը կփոխհատուցենք, որ սխալ ապրանք ենք ուղարկել։ Ինչ եմ ուզում ասում, այդ մասին տարբեր տեղեր ոնց որ պատմում եմ, հարցակյանը հիմա չտա, որպես գովաշ չհնչի, ամեն դեպքում ամերիկյանը թող հայկականը առաջ գնա, բայց արմենիան, հա, բայց ամեն դեպքում այդ բարձրագույն մակարդակն է, որ սպասարկում, որ արդեն ցանկություն առաջանում եւս մեկ անգամ այդ հարթակից օգտվելու։ Իսկ ինձ համար customer service-ը համար առաջինն է, կարևոր չի ինչ ես վաճառում, ինչպես ես վաճառում։ Շատ լավ, Նարեկ ջան։ Նախ ասեմ, շատ հետաքրքիր թեմա եք ընտրել, որովհետև քննարկման էլի Եվրո ջան, որովհետև սա նաև քննություն է մեր գործարարների համար, որովհետև տեսեք, պարզ ասեմ, այսինքն եթե մենք պատմականորեն մի քիչ խորանանք, մենք ասում ենք ժամանակին հայերը շատ լուրջ առևտրականներ են եղել, բայց այդ շատ լուրջ առևտրական հայերը իրենք Հայաստանում չեն վաճառել իրենց ապրանքը, իրենք աշխարհով են վաճառել, հա, եւ արի ուտես, այն որ ասում աշխարհը իհարկե առելի մեծ քանակությամբ դժբախտություն բերեց մեր ազգի գլխին, հա, եւ չգիտեմ ինչի շարունակվում է մինչեւ օրս, բայց նաեւ աշխարհի զարգացումը այն ուղությամբ գնաց, որ տարածաշրջանայինը կարևոր չէ։ Այսինքն դու կարող ես գտնվել Հայաստանում եւ վաճառք գնում եւ վաճառք իրականացնել աշխարհի ցանկացած կետում։ Հետեւաբար մենք պետք է հիշենք մեր նախնիների այն հմտությունները, որ իրենք ունեցել են, վերականգնենք դրանք ու առաջ գնանք։ Եթե տես պատմականորեն գանք մի քիչ, էլի, այսինքն եղել են կարավանները, որ գնացել եկել են, հա, այսինքն ու տեղ հայերը շատ մեծ ազդեցություն են ունեցել։ Նույնը եղել է համեմունքի, հա, այսինքն այդ շուկաներում, երբ որ ամեն ինչ արևելքից գնացել է դեպի Եվրոպա ու հայերը առաջատարն են եղել ամեն հարցով, հա, սկսած սուրճից, վերջացած ցանկացած թեմաներով, դրան չանդրադառնանք, բայց վերադառնալով մեր թեմային, կարևոր մի քանի կետ կուզենայի ուշադրություն դարձնենք։ Դուք ասում եք, հայտնվել են այսպիսի խողովակ է հայտնվել վաճառքի եւ հարաբերություն, կարող են հետաքրքիրա թե ոչ։ Ես ճիշտ ասած մի քիչ ավելի շեշտադրումները կսուր կանեի, հա, ուզում ես ապագայում լինես, ուրեմն պիտի լինես այսօր այդ հարտակներում, եթե հասկանում ես, որ այն ինչի դու հասել ես ու դա քեզ բավարար է, հա, շատ լավ է, մնա այդ խողովակների վրա վաճառքի, ոնց որ դու հիմա աշխատում ես, այսինքն ունես սուպերմարկետներում վաճառք, ինչ որ վաճառ դու իրականացնում ես քո ֆիրմային խանութներով, ինչ որ բաներ դիստրիբյուտորներն են տանում վաճառում, բայց դու հասկանում ես, որ 10 տարի հետո դու չես լինելու, դու ընդունում ես դա որպես քաղաքականություն, հա, եւ աշխատում ես այդպես, ասում ես ես կներեք շարունակելու եմ, հա, աշխատել այս ոճով, որտեվ այստեղ եմ ես մասնագետ։ Թվային հարթակների իմ համար չեմ, բայց գիտակցելով ես դու հրաժարվում այն նրանից, ինչը որ տարես տարի ավելանում է, դա առաջինը, որովհետև մենք այսօր քաշ պետք է գիտակցենք, որ այնտեղ որտեղ որ շուկան է, իսկ այսօր դա ես նույնիսկ արդեն կլինի մոտ 1 ամիս է շրջանցում եմ երկիր գաղափարը, որովհետև աշխարհի զարգացումը տանում է նրան, որ հայտնվելու են մեգապոլիսներ, ինչպեսին օրինակ դժվար դու այսօր կարող ես ասել Ռուսաստան եւ Մոսկվան փորձես տեղավորես Ռուսաստանի մեջ։ Այո, անհամատեղելի են։ Դա արդեն առանձին մեգապոլիս է, նույնը վերաբերվում է Սանկտպետերբուրգին, նույնը վերաբերվելու է շուտով Եկատերինբուրգին, նույնը վերաբերվելու է, այսինքն Նուրսուլթանին, որը որ դառնում է տարածաշրջանային մեգապոլիս, այսինքն նույնը վերաբերվում է Նյու Յորքին, Լոս Անջելեսին եւ այլն։ Դժվար ամբողջ Ամերիկան կարող ես բնութագրել Նյու Յորքով։ Այո։ Հետևաբար մենք հասկանում ենք, որ լինելու են մեգապոլիսներ եւ դրա շուրջ բոլոր մնացած տարածաշրջանները, այսինքն երկրով խոսալը բարդ է լինելու, իսկ մեգապոլիսները իրենց համար ամենաճիշտ ու օպտիմալ գործիքը դա առցանց առևտուրն է։ Այո։ Ու հետևաբար, եթե ես հասկանում եմ, որ աշխարհի առևտուրը կենտրոնանալու է մեգապոլիսներում 80-ից 90% բարձր արժեքով ապրանք այնտեղ է վաճառվելու, ես հրաժարվում եմ այդ գործիքից այսօր ու ունեմ ունիկալ հնարավորություն նոր ձևավորվող գնացքի մեջ ունենամ իմ տեղը, հետևաբար ես հրաժարվում եմ ապագա վաճառքներից։ Սա առաջինը, դիտավորյալ եմ ցավացնում, որովհետև սա նման է նրան, երբ որ մենք մի 10-15 տարի առաջ երբ ասում էինք Facebook-ում պետք է ակտիվ լինեք սոցիալական ցանցերում, ասում էին դա կարևոր չի, եղբայրենա, կայքը ունեմ, կայքը ինձ բավարար է։
այսօր ծիծաղ է, չէ՞, հնչում, երբ որ դու ճունենա սոցիալական ցանցերում, այսինքն այնպեսի տեսք ունի, ոնց որ գերազանցիկ բուկլետ ու դարակում։ Այո, Բրեքս Անվել ջան, ամբողջովին համամիտ եմ։ Սա առաջի կետադրումն է, որ կուսենա երկրորդը, որպեսզի մենք մի քիչ ավելացնենք, հա, քննարկմանը եղանակ, իսկ ով ասես, որ ինչ որ բան պետք է Հայաստանում արտադրվի եւ աշխարհին վաճառվի։ Մենք քաշ գիտակցում ենք, որ մեկ արտադրական հնարավորություն է Հայաստանում շատ սուղ են, իսկ աշխարհի պահանջարկը շատ մեծ է։ Կարո՞ղ մենք լավ վաճառենք, կարող է այդ ապրանքը արտադրվի աշխարհի ցանկացած կետ, որտեղ որ շատ լավ արտադրվում է ու կարող ենք որակական բաղադրիչներ ունենալ, ու մեր հայրենակիցների միջոցով այդ ամենը վաճառվի այնտեղ, որտեղ որ շատ լավ վաճառվում է։ Արցանց վաճառքը այդ հնարավորությունը տալիս է։ Այսինքն ես կարող եմ Չինաստանում արտադրել մի բան, որը որ սպառում ունի Կանադայում, եւ վաճառեմ, բայց այստեղ վերադառնամ Սամվելի խոսքին։ Վաճառող թիմը, սպասարկող թիմը ամբողջովին նստած է Հայաստանում։ Դա կլինի, այն որ ասում եմ, ու այսօր մենք Հայաստանում ունենք այդպիսի թիմեր, ու ես համարում եմ, որ մենք իրենց այդ երիտասարդ թիմեր են ղեկավարվում են երիտասարդների, իմ համար դա ամենաողջունելի բիզնեսն է, երբ որ ես չինական ապրանքը հայկական սպասարկումով, ну հայաստանյան, այսպես ասենք, հա, այ հավելյալ արժեք է ավելանում եւ վաճառվում է Կանադա, Ամերիկա եւ այլն։ Սա երկրորդ բանն է, որ գույ։ Եվ Նարեկ ջան, այստեղ հետո մեջերում անեմ, հա, Հայաստանում կա անկերություն, ինչպես նշեց Նարեկը, որ երիտասարդական թիմ է ամբողջովին հայերից բաղկացած, ովքեր իրենց դիրքավորում են որպես IT ընկերություն, այս ամեն դեպքում ինչ են անում, ապրանք են պատ, ուսումնասիրում են Ֆրանսիայի շուկան, պահանջարկ են գտնում, կարևոր շինչ ապրանքի գրիչ, ինչ որ մեխանիզմ եւ այլն, հա, պատվիրում են Չինաստանում, ու Հայաստանում գտնվելով Չինաստանում արտադրում են, լոգիստիկան անում են դեպի Ֆրանսիա, դիստրիբյուցիա Ֆրանսիա, վաճառում են այնտեղ օնլայն հարթակների միջոցով։ Սա, այսինքն, սա ֆանտազիայի դաշտից չի։ Այսինքն, արդեն մենք ունենք այդ ընկերությունները, ու մենք դիտավորյալ քար ու 100% համոզված եմ, որ եթե պետք լինի, մանավանդ մեկ ընկերությանը ճանաչում եմ, այսինքն իրանք մեծ հաճույքով կկիսվեն իրանց փորձով, որովհետև անծայրածիր է այս աշխատանքը, որովհետև հավելյալ արժեքը այդ սպասարկումն է, գլխացավանքը այդ սպասարկման մեջն է, գլխացավանքը այդ բեք օֆիսն է, որը որ պետք է այդ ամբողջ կոմունիկացիան, լոգիստիկան, այդ սա կարողանա կառուցի, գտնի շուկան, մարքեթինգ, դա լուրջ ինտելեկտուալ աշխատանք է եւ լուրջ հմտություն է, որը որ անծայրածիր հնարավորություններ ունի զարգացման տեսանկյունից։ Եվ երրորդ մասը, որի վրա կուզենայի ուշադրություն դարձնել, արցանցի դեպքում ես ճիշտ ասած կհրաժարվի վաճառք բառից։ Մենք այսօր պետք է քաշ գիտակցենք, որ ապրանք գնելով արցանց մարդը մուտք է գործում քո աշխարհ։ Դա մուտքի տոմս է։ Okay. Սա այս ու հետև վաճառք չի։ Երբ որ ես ունեի խանութ եւ մարդիկ խանութի կողքով անցնում են, ի՞նչ էի անում։ Ես պետք էր խանութս լիներ կամ կենտրոնական վայրում, որպեսզի ինքը քայլելուց առներ։ Հետևաբար, այսօր ես եմ զեղշտվել ինքնա առնում, վաղ կարող ինքը ուրիշ տեղից գնի եւ ամեն ինչ անում էի, որ դժգոհում էի, բողոքում էի, ասում էի աշխատողներից մենա վարժեցնում եմ, բան, ամեն ինչը շատ-շատ մեծ բարդություններ է ստեղծում։ Արցանցի դեպքում նախ ես թվային, պետք է թվայնացնեմ այդ ամեն ինչը, վերադարձանք ավտոմատացմանը, երկրորդը, այդ մարդը, որ ինձանից գնում է կատարել, չէ՞ որ նա իր վարքագիծն է ինձ տրամադրել, ես պետք է հասկանամ ինչի ինքը այդ գնումը կատարեց, այդ ժամին գնեց, ով է այդ մարդը, սոցցանցերով փորձեմ իրեն իդենտիֆիկացնեմ, բերեմ իմ դաշտ, այսուհետև նաև իմ կոմունիկացիան դեպի այդ կոմը ուղեմ, երկրորդը, այսուհետև այդ մարդը իմ մոտ է գտնվում, որտեղ ինքը իր թվային հետքը թողեց իմ մոտ, հա, մի քիչ բանա թվում, թե սիսենս գլոբալ, ոնց են ասում, են թեորիա զագվրից է, այսինքն մարդը, բայց շատ կարևոր բան է, սա մուտք է իմ ակումբ, այսինքն այսուհետև ես պետք է գիտակցեմ, տեսեք, միշտ արտադրողը ունեցել է այդ խնդիրը, որ ապրանքը ավելացնի, որ ասարտիմենտ ավելացնի, այսուհետև այդ խնդիրը չկա, դու ունես մարդկանց քանակ, ում հետ կոմունիկացիա կառուցելը շատ հեշտ է, արցանցը հենց այդ հնարավորություններն է տալիս զարգացման, ավելի գրագետ մինիմիզացնելով ցախողումները ու զարգացումը մեծացնել։ Հա, հետևաբար մենք իրավունք չունենք այսուհետև արցանցը դիտարկել որպես վաճառք, դա մուտք է դեպի իմ ակումբ։ Որպես օրինակ ես ձեզ կբերեմ Adidas-ի օրինակը, որը որ մոտակա 2.5 տարվա մեջ ծախսելու է մոտ 1.5 միլիարդ դոլար փող, հրաժարվում է բոլոր հարթակներից եւ ուղիղ վաճառքա իրականացնելու իր ապրանքին, որովհետեւ ասում այսուհետև ինձ հետաքրքիր է, որ ոչ թե ինչ-որ մեկ ինստը ապրել, ես ստեղծել եմ այդ Adidas Club-ը, որտեղ որ մարդիկ ոչ իմ հետ են ապրելու, ու իմ հետ են առողջ ապրելակերպը, իմ հետ է լինելու ուտելիքը, իմ ամեն ինչն է իմ հետ լինել, որովհետև այս էկո համակարգերի մրցակցային դաշտում, որ աշխարում կա, հա,
շատ կարևոր է, որ դու նաև քո տեղը գրավես։ Համայք, համայք ունենաս։ Քո համայքը ունենաս, որ կարևոր չի, կարող ինչ-որ մի պահի դու վաճառվես, դառնաս գործընկեր, դա ընդհանրապես դրա մասին չենք խոսում, բայց արցանցը դա նոր մի ունիկալ կեսակերպ է բերում, որը չընդունելը նշանակում է հրաժարվել զարգացումից։ Որտեվ բայց գիտակցաբար, շատ կարևոր է դառնալ գիտակցաբար։ Կարող է դու հրաժարվես։ Մարդ կա միջև այսօր ասում է, կներեք ինձ, ես չգիտեմ այնտեղ ձեր զարգացումը որ կոմա գնացե։ Ես 5 ժամացույցն այս դուրս գալիս։ 5, որ 5 ես նկատում եմ, եկեք ասենք ավանդական, հա, այսինքն այն ինչ որ այդպես աշխատե։ Ես դա եմ ընդունում։ Ինձ ոչ մի նոր տեխնոլոգիա չօգտագործեք մեջը։ Այսինքն մի քիչ մուտք, հա, միշտ ես փորձում եմ իմ նպատ, տեսեք, մենք եկել ենք մի հատ շատ կարևոր տեղ մեր երկրի զարգացման, որ մենք այսուհետև մենք մանավանդ գործարար համայնքը իրավունք չունի զարգացման վեկտորները անտեսի կամ ասի, դե հիմա մենք դրա ժամանակը չենք, եղբայր, ես հələ գիտես ինքան խնդիր ունեմ, դու խնդիր չունես։ Այսինքն ասել, ես ամառվա խնդիրներ ունեմ, ամառս կլուծեմ, տեսնեմ աշունը, երբ կգա աշունը կմտածեմ, սրա մասին չի խոսքը։ Կարող մի պահ շուգա պարզվի, որ մենք ընդհանրապես կորցրել ենք աշխարհի վեկտորը ու դառնալու ենք սպասարկող գործարաններ միայն զբոսաշրջիկների համար, ով գալիս է մեր երկիր, ինչ-որ բաներ տեղում վաճառենք։ Շատ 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 հետաքրքիր ուղղությամբ Սամվել ջան, Արեգ ջան, երկուսդ էլ իրականում տարակ ցավոտ տեղ խփեցիր, է ցավոտ տեղ խփեցի, բայց դուք էլ շատ լայն անկյուններից նայեցիք, հա, ես օրինակ երբ որ թեման մտածում եի, ես իրան ավելի իմ մտքում ինքը դեռ այդքան նեղ էր, դրա համար էլ մտագրողի գաղափարը շատ եմ սիրում։ Դու օգտվում ես դիմացինի մտահորիզոնից, էլի, ու կարողանում ես նաև արդեն ավելի լայն։ Հիմա քան որ եկանք այդքան լայն, հա, մենք խոսեցինք մի քանի շատ կարևոր կետերի մասին։ Առաջին հերթին այն, որ դու պետք է հասկանաս, եթե դու մտնես օնլայն վաճառքի հարթակ, ուրեմն դու արդեն վերցնում ես նոր խաղի կանոններ, հա, ոնց որ Սամվելն ասեց, որակը մենակ քո ապրանքի որակը չի, որակը սպասարկման որակնա, որակը խոսելու ունակության բաննա, հա, այդ կարևոր հատվածը, որ դու դիմացինին առանց տեսնելու պիտի կարողանաս հետարկրես, կապես ու նաև ապահովես իր համար այդ ամբողջ շղթան սպասարկման, որը որ օֆլայն մի քիչ ավելի հեշտ է, հա, մարդը եկելա, դու իրան ուղակի սպասարկում ես, բայց օնլայնում կարան բազում խնդիրներ առաջանան, որոնց դու պարտավոր ես լուծում տալ։ Իսկ Նարեկն էլ այն ուղությունը, որ վերցրեցիր, Նարեկ ջան, որ մենք չենք խոսում մենակ արտադրանքի վաճառքի որպես գործիք օնլայն խանութը, հա, օնլայն վաճառք կամ օնլայն հնարավորությունները, ինքը մի հատ լրիվ առանձին բիզնես դաշտ է, ու դու կարող ես ոչ թե լինես արտանք ապրանք արտադրող, այլ ուղղակի լինես օնլայն վաճառող, դա էլ լրիվ նոր աշխարհ է, ու եթե մենք 15 տարի, 10-15 տարի առաջ բոլորին ուղղորդում էինք, ասում էինք, սոցիալական մեդիան հաշվի առեք, վաճառքները սոցիալական մեդիայով հնարավոր է, այսօր էլ նորից ասում ենք, արդեն ժամանակն է Միքայելը առաջ գնալու, սոցիալական մեդիան պիտի դառնա ճանապարհ դեպի քո օնլայն վաճառքի հարթակները, ու այդ էլ այդ ձևով, ու ի՞նչն է կարևոր, որ այս օրինակները ցույց են տալիս, որ ժամանակը գնում է ու ամեն ինչ առաջ է գնում, ու դու պետք է մաքսիմալ ճկուն լինես, ու այսօր չես կարաս ես դու ինձ 10 տարի առաջ որպես խորհրդատու ասում ես իր գնա սոցիալական մեդիա վաճառելու, ես եկել եմ, չէ, այսօր դու ուղղի մի բան էլ առաջ պիտի գնաս, այնպես որ հագիլի գործարանը, տեսեք, եթե դուք չեք անընդհատ քայլում ժամանակի ընդվան զուգահեռ, հա, միևնույն ժամանակը գնում է, այնպես որ դուք էլ պիտի կարողանաք բոլորը զուգահեռ քայլը, հայտնի խոսքը որ ասում ենք, սպասում ենք, որ ժամանակը գա, բայց ժամանակը գնում է։ Հա, քեզից եմ էլի լսել, եթե չեմ սխալվում, հա, միկրոֆոնը անցում, ճիշտ է, ուզում եմ հիշել, որտեղ եմ հանդիպել։ Շատ լավ, հիմա հարցս հետևյալը կլինի, մինչև հարցը, բայց ուզում եմ մի օրինակ բերեմ, հա, ինչ եղավ, մոտ տարի ու կես առաջ մենք բոլորս ամբողջ աշխարհով հայտնվեցինք մի ճոր նոր իրականության առաջ, չէ, պանդեմիա, COVID-ը, որը որ ես արդեն չգիտեմ քանի անգամ, քանի տարբեր ոլորտների ու կառույցներից եմ լսել, որ չգիտեմ վերջի 100 տարին կամ 200 տարին այդ կառույցների մասին ոչ մեկ չէր մտածի, որ իրանք երբևէ կարող են փակվել, բայց COVID-ը եկավ ու անգամ այդ կառույցները փակվեցին, հա, սկսենք, խոսքը մենակ բիզնեսի մասին չի, եկեղեցիներ փակվեցին, որ ոչ մեկ երբեք չէր պատկացրել, որ եկեղեցին ինչ-որ երկրում կարա փակ լինի, հա, քաղաքներ փակվեցին տուրիստների առաջ, բայց նաև ես վերջերս լոնդոնյան մի հատ գլխարկների խանութի մասին էր վիդեո տարածվում սոցմեդիայում, որ 350 տարի այդ խանութը կա ու ինքը առաջի անգամ փակվել էր էլի COVID-ի ժամանակ մի քանի օրով, բայց հակառակ կողմն էլ կա, օնլայն վաճառքները ու օնլայն հարթակները միանգամից բում ապրեցին, որովհետև մարդիկ
փակեին ու իրանք արդեն ամեն ինչ պիտի անեին online։ Հետևաբար այս պիրիոդը շատ շատեր օգտագործեցին որպես հնարավորություն online վաճառքները ընդլայնելու։ Ու մի շատ լավ հետարքիր օրինակ եմ ուզում ասեմ մեր հայաստանյան իրականության մասին, տեքստիլ մեր ոլորտի, հիմնական նորաձևության ոլորտի մեր դիզայներները, իրենք բոլորը միավորվել են նորաձևության դիզայնի պալատի շուրջ որպես միություն, որպես ասոցիացիա, որը բավականին հետարքիր ծրագրեր անում։ Ինչ արեցին իրենք, ստեղծեցին մի հատ նոր շատ ժամանակակից տեսքով online վաճառքի հարթակ, որը կոչվում է Mia Get Shop, Mia-ն բացվում է Made in Armenia, շատ հետաքրքիր բան են ստացել։ Mia Get Shop։ Այո, Mia Get Shop։ Ու այնտեղ իրանք կարողանում են մեր հայկական նորաձևության արտադրանքը շատ գեղեցիկ ձևով ցույց տալ ու վաճառել։ Այ ենթադրենք մենք հիմա խոսում ենք նորաձևության ոլորտի, ոչ նորաձևության ոլորտի մասին, հա։ Կան մի շարք ոլորտներ, որտեղ որ նման նախաձեռնություններ, նման միություններ չկան, բայց կան արտադրողներ, կան ինչու՞ չէ, ներկրողներ, ովքեր որ կարող են ներկրելով հետո արտահանել այլ երկրներ, կամ ոնց որ Նարեկն ասեց, հա, պարտադիրել չի ներկրես, դու գիտես, որ այս ոլորտում ես գործում, դու կարող ես ապրանքդ պատվիրես ինչ-որ միտեղ, առաքես ինչ-որ միտեղ, բայց չկա քո ոլորտի այդ marketplace-ը, հա։ Ինչից սկսել, ինչ քայլեր անել, մի քանի կետ եմ ուզում, որ միասին քննարկենք։ Առաջինը, ես ստանդարտ ունեմ իմ ռազմավարությունը, իմ խանութների համար կամ միգուցե իմ արտադրամասի համար, բայց չունեմ ոչ մի փորձ online վաճառքների։ Արդյոք գործարարի ռազմավարությունը պիտի լինի տարբեր offline եւ online-ի դեպքում։ Արդյոք գնագոյացումը պիտի տարբեր դիտարկվի։ Շատ տարբերակներ կան, որ դու հստակ գիտես, հատկապես եթե խոսում ենք լոկալ արտադրողների, փոքր արտադրողների մասին, հա, գնում ես խանութում, իր արտադրանքը կարող է լինել, չգիտեմ, 10-ից 15,000 դրամի շրջանակներում իր ամբողջ բանը, range-ը, հա, բայց online ցանցերում, հատկապես եթե դրանք միջազգային վաճառքի կետեր են, online marketplace-եր, լրիվ տարբեր գներ կարող լինի, ու կարծում եմ դա շատ նորմալ է, հա, բայց ոնց հասցնենք այս մեսիջը, ինչպես օգնենք, որ գործարները հասկանան, որ այդ տարբերությունը շատ նորմալ է։ Նորից ես ոնց որ ավելի վերևից կնայեմ ալտերնատիվ տեսանկյունից, հա, ոչ թե դետալների մեջ, դա կարևորը հենց այդ ռազմավարությունն է, այդ գլոբալ մոտեցումն է, հա, պետք գլոբալ պատկերն է պետք կազմել, հետո նոր մտնել խաղի մեջ։ Ինչպես Նասիմ Թալևը իր Սև Կարապ գրքում ասում է, հաղթում ես այն խաղում, որի կանոնները դու ես սահմանում։ Միանշանակ։ Դու կամ ինչ վերևից նայես, կանոնները սահմանես, նոր մտնես խաղի մեջ։ Կանոնները հետևյալն են, որ տեսեք, տարածված մոտեցում կա մարքեթինգային, որ ասում են հաճախորդի օրը պատկերացնել, չէ՞։ Ո՞րս է հաճախորդի պատկերը, իր սոցիալական դիրքը եւ այլն, այլ օրը, հա։ Ասենք օրինակ, շատ հզոր կորպորացիաներ են դա օգտագործում, նին Coca-Cola, տարբեր այլ ընկերություններ, ովքեր ասենց օրն են պատկեր, մարդը քնից է լավ, հետո ինչ անում, հետո հաջորդ քայլը ինչ անում, նախաճաշ անում, նախաճաշից հետո ինչ անում, երբ աշխատանքի գնում եւ այլն։ Մեր գործարարները շատ դիմադրողական են այդ փոփոխություններին հետևելու։ Այսինքն COVID-ի ընթացքում իրավիճակը փոխվել, մարդու օրը փոխվել է, պետք է ափդեյթ արվի, թարմացվի, կոորդինալ է փոփոխվել, ընդհանրապես այլ օր է։ Իմ մոտ կոորդինալ փոփոխություն է ենթարկվել իմ օրը, բոլորի մոտ էլ այդպես է։ Երբ որ ես որպես online հարթակ, online հարթակում ապրանքներ ներկայացնող կամ որպես վաճառող ինչ-որ մի հարթակում լինելով, պետքա պատկերացնեմ իմ հաճախորդի օրը։ Հենց որ պատկերացեցի, ըստ այդ մարտին իմ գործիքները ճիշտ կկիրառեմ։ Մեր ասում են սոցիալական ցանցերում, երբ ճիշտ YouTube-ում վիդեոն թողել, դա կախվածալու համար թողում, իր օրը ինչպիսին է։ Այո։ Երբ ես դա post անում, հա, կամ սոցիալական ցանցերում, կամ երբ որ հագուստի մասին ենք խոսում իմ հարթակում, հա, որ պահին է օրվա, այդ թիրախային խումբը որոշում կայացնում, այո, գնում կատարելու, շորի գնում կատարելու։ Մեկ, երկրորդը, որ պահին է, որ օժամն է, որ իր մոտ հասունանում է գնում կատարելը, որ պահին է, որ հասունանալուց առաջ ինքը սկսում է դրա մասին ինֆորմացիա ստանալ։ Այդտեղ սա պտուղ է, որ հասունանում է, չէ՞, սկզբից ծաղիկ, ողբոջ, հետո ծաղիկ, հետո դառնում է հում պտուղ, հետո հասունանում է։
առավոտյան 7:10-ը աղջիկները մանավանդ որ արթնանում են կամ երեկան ու ժամին, առաջինը ինչ են անում, հեռախոս, ու սկսում են մտնել։ Այդ ժամանակ ինֆորմացիան գնաց, ես հիմա պատկերացնում եմ մոդելն եմ գցում։ Երկրորդ ընդմիջման ժամին, ընկերուհիների հետ գնում են ընդմիջման ու սկսում են քննարկել դա, և երեկոյան որոշում են կայացնում գնում է անել։ Այսինքն այդ մոդելը պետք է ունենա։ Սնունդի դեպքում ուրիշ է, հեռախոսի դեպքում ուրիշ է, ջրի դեպքում ուրիշ է։ Այդ մոդելը, որ ունեցանք ու հասկանանք մեր պրոդուկտով ու մենք որտեղ ենք տեղավորվում, հա, որից հետո մտածենք ինչ գործիքով, որից հետո մտածենք ինչ մեսիջով եւ այլն, կարեւորը մեր դիրքը, մեր դաշտը, հա, իմանանք, երբ որ ես ֆուտբոլ եմ լավ խաղում եւ չեմ կարող գնալ հոկեյի դաշտում ինձ ցուցադրել, հա, կամ բասկետբոլի դաշտում, հա, ես պետք է իմ դաշտը գտնեմ, իմ կանոնները սահմանեմ, ուստի այդտեղ կարողանամ իմ դիրքը, այդ դիրքը գտնելով շատ ավելի լավ զգամ, շատ ավելի հաջող լինեմ։ Ինչը այս մոտեցումը չհստակեցվի, մնացածը ուղակի ցանկություններ են, մնացածը գործիքներ են, որ կիրառեն, լավ կլինի, վատ կլինի, վերլուծություններ մեր մոտ չկա, ցավոք սրտի շատ բարդ է, մեր ամենամեծ ծավալի գործող որպես խորհրդատվական ընկերություն գնում անրա վրա, որ ուզում ենք հստակեցնել, կարևորը հիմա ինֆորմացիան չի, ինֆորմացիան ամենուր է, կարևորը ինֆորմացիայի վերլուծությունն է և վերլուծության հիման վրա որոշումներ կայացնելն է, հա, իսկ երկրորդ երրորդ էտապը պետք է անցնենք։ Մայստանը, մերսի Արեք ջան, դու ես ուղղությամբ կտանես։ Ես մի քիչ իմպորտից գգամ, այսինքն որպես բիզնես փորձագետ խորհրդատու, որ դու արտասամանյան օրինակներով գանք։ Գիտեք, կարող ենք այցեկարտերով փոխանակել գործակցենք։ Ես մտածում եի, կոլեգա։ Այ դե ինչ հետարքիր համագործակցություն սպասեք Նարեկի եւ Սամվելի։ Գևորգինը Գևորգին առաջ խսվել է։ Գևորգինը օգոստանկի լի որ դե դուք գրած գալիս են միշտ քիսող իր պայնունի, չէ՞։ Բայց մենք օնլայն հարթակի ֆորմատ արեցինք, այսինքն արտադրող և ծառայություն մատուցող, հա, առաջարկեցին իրանց ծառայությունը և հայտնվեց մի մարդ, ով այդ կապն է տվել և այդ կապի վրա կարող է գումար աշխատի ու բնական է դրանից ուրախ, հա, միանշանակ։ Տեսեք, ուրեմն լավ ասեցիք, այսինքն աշխարհի հետ կախված, այսինքն եկեք ամեն ինչը նայենք մի քիչ փորձենք պոզիտիվի մեջ, հա, այսինքն դժվար է դա, բայց դա առաջի քայլն է վարժության, հա, այսինքն առաջի վարժությունն է, փորձությունն է։ Եթե մենք դիտարկենք կարանտինը, կովիդը որպես համաշխարային հանգստյան օրեր, այո, այսինքն այնպես եղավ, կներեք շատ շուտ եմ դա ասել, բայց ես իսկապես դա համարում եմ, որ կարող եմ մի գուցե մեր բոլոր աղոթները տեղ հասավ, որտեղ աշխարհից մենք հետ ենք մի 200 տարի, հա, ու աշխարհը միան կանգնացրեց, ասում եմ կանգնացրեցին ու բոլորիս միաժամանակ ստարտ տվեցին, այո, այսինքն մենք պիտի գնայինք, հասնեինք իրանց, որ իրանց հետ հետո չկանգնացրեցին, բոլորին կանգնացրեցին, աշխարհը կանգնեց ու մենք էլ որտե կանգնացինք, ասենց եկան կանգնանք իրար հետ, հա, ուրիշ բան որ մի քիչ հետ ենք կանգնել ու մենք էլ ուրիշ խնդիրներ ունենք, իրանք կարողա դիքեն իշնում ենք, դիքենք բարձրանում, բայց ես ուրիշ բան եմ այդ ասում, մենք տարբեր հարցությունների վրա ենք, ու մենք քամին միշտ դեմից ախապ պակ է չկա, ու մեր հարևանն էլ այդքան լավը չէ, չէ, բայց նարիկ շատ հետաքրքիր կներես ուղղակի ռեպլիկով բանանեմ ու շարունակի Նարեկ ջան, հետա ի միտք ասեց, եթե մոռանանք ընդհանրապես բոլոր ոլորտներում պարտադիր չի գործարության մեջ, հա, ես հիշում եմ իմ դրսի կոլեգաների հետ մինչև կովիդը մենք բոլորս միշտ տարբեր հարցերով էինք խոսում, այո, տարբեր լեզուներով էինք խոսում ու միշտ տպավորություն էր, որ նույն տեխնոլոգիաները եթե դիտարկենք, չէ, տպավորություն էր, որ մենք շատ հետ ենք, չգիտեմ, առաջադեմ, չգիտեմ, Անգլիայից, Ամերիկայից, չգիտեմ, Ֆրանսիայից եւ այլն, բայց մեկ էլ կովիդի շրջանակներում խոսելով տարբեր երկրների, տարբեր մակարդակի փորձագետների ու մարդկանց հետ հասկանում էր, որ բոլորս այսօր ունենք Zoom-ի հետ աշխատելու հարց խնդիր, նույն բաները մենք կարող ենք ու մենք միաժամանակ բոլորս հայտնվեցինք նույն հարցի, այսինքն դու նստում ես ընդհանուր քննարկման, մեկ էլ իրանք ասում են թե այդ ֆայլը որտեղ են ուղարկելու ու դու մտածում ես դա ի՞նչ հարթակա, դա ի՞նչ մենք չենք օգտագործում, դա ի՞նչ թազա բան ասեցին, իսկ դու արի ուտես բոլորս միաժամանակ Zoom սովորեցինք, բոլորս օգտագործում ենք այն գործիքները, որը որ հիմա կա, հետևաբար ինչ որ միտեղ, ինչ որ գործիք հա կազմում սինխրոնիզացվեցինք մանավայն թվային ու մենք այդ շանսը ունենք, CRISPR օրինակ, ոչ միայն CRISPR, իրական մեր նաև ինտերնետի հասանելիությունը, ես հիշում եմ եղել է հանդիպում, որտեղ որ միայն մեր Հայաստանի գործընկերների վիդեոն էր, որ մնաց միացած, որովհետև ինտերնետի խնդիր չունեինք, մյուսները բոլորը բոլոր տարբեր երկրներից ասում էին, կներեք չեմ կարող, որովհետև կապս
թույլա պիտի վիդեոն անջատեմ։ Մեր հարցությունը բարձր ավել։ Նու, մենք գոնե ցույց տվեցինք, որ հաստատ ցածր չի, էլի։ Երկու ժամ մի երկու օրինակ ուզում եմ բերեմ իմ փորձից, հա, այսինքն այն առօրյայից, որ զբաղվում եմ ուրեմն արտասահմանյան երկրների հետ, Ղազախստան, Ռուսաստանի մարզերի հետ, այսինքն խմբավորված թե երկրի համար պետական մակարդակով, թե ոլորտային մի քանի խմբեր բացեցինք, այսինքն ես մասնակցում եմ որպես փորձագետ այդ խմբերի մեջ։ Նպատակը հետևյալն էր. AliExpress, Alibaba եւ մնացած այլ նույն eBay եւ այլն հարթակներում ունենալ երկրի ներկայացություն, որպեսզի կարողանանք ապահովեն 24/7 ռեժիմով սուպորտը, որտեղ մեկ ընկերության դա շատ բարդ է անել, մանավանդ եթե մենք խոսում ենք փոքր միջի բիզնեսի համար։ Հա, եւ ու փոքր երկրներ եւ այլն, դա Չինաստանի համար ցավոք մենք բոլորս ենք փոքր դառնում, դա էլ եւ հավասարացնող մի հատ բան է, էլի հանդիսանում։ Ու արի ու տես նոր երբ որ եկավ COVID-ը, հա, այսինքն այնքան խաղի կանոնները փոփոխվեցին, հա, այսինքն որ եթե դու մի ժամանակ 80% էներգիան ծախսում ես նրանով, որ քարոզում ես դա պիտանի բան է, ժողովուրդ ջան, եկեք ներառվեք, հասկանում ենք դուք ավանդական խողովակներով վաճառքեք իրականացնում, բայց կա նաև սա, ուրեմն պատկերը ամբողջովին փոխվել է։ Ուրեմն ռեսուրսների առելի մեծ խնայողություն կա, ամեն ընկերություն պատրաստ է տրամադրել կադր աշխատող ընդհանուրի համար, եւ այսօր շատ լուրջ խաղում են ուրեմն Ղազախստանի գործարարները Wildberries հարթակում, որը որ թռիչքային աճով, իսկ դա շատ կարևոր է ռուսալեզու ու մանավանդ արդեն սկսել է աշխարհով տարածվել, ու նաեւ մեր երկրում այսօր ինքը մեծ դերակատարում ունի, դու տեսեք ուր են եկել հասել, այսինքն non food ուրեմն սեգմենտում ռուսաստանյան ցանցեր չի բացվել Հայաստանում, հա, բայց մտել է Wildberries-ը և այնտեղի արտադրողին, Ղազախստանի արտադրողին, Բելարուսի արտադրողին, վերելա Հայաստան։ Ու մենք դա չենք նկատում, որ մեր շուկան պակասում է տեղի խաղացողները, ավանդական ուրեմն խանութները, ցանցերը եւ այլն, իրենք շուտով կզգան դա, երբ որ կլինի 50% պլյուս, բայց այդ դեպքում դեմը չես կարող առնես։ Այո։ Որտեւ այդ դեպքում իրաց թափը այնպես է լինելու, որ դու ընդհանրեն ինչ-որ գործիքներով դժվար է իրենց կանգնացնել։ Հետևաբար ի՞նչ եմ առաջարկում, այն ինչ որ դուք ասեցիք, այո, միավորում։ Հիմա կասեք, դե մենք գիտեք, մենք ավանդական հայերս շատ դժվար ենք իրար հետ միավորվում, բայց այստեղ նպատակը միավորվելը չի, միավորվելու, հա, այսինքն նպատակը աշխատելն է։ Այսինքն մենք այսօր այդ միությունները առելի մեծ գործիք ունեն, բայց պետք է հասկանանք, որ սեգմենտավորման խնդիր կա։ Այսինքն եթե մենք աշխատում ենք Wildberries-ում, դա լրիվ ուրիշ գործիքա կազմ է, աշխատում ենք eBay-ում, լրիվ ուրիշ գործիքա կազմ է, կարող են նույնիսկ նույն երկրի վրա աշխատես, բայց երբ որ դու աշխատում ես կոնկրետ ցանցով, հա, կոնկրետ գործիկով, ինքը պահանջում է հստակ ձեռագիր։ Ու որպես օրինակ, մենք պիտի ասենք, որ այո, հաճախորդը այսուհետև ինքը թվային է, հա, digital հաճախորդ է։ Իրեն մենք ուրիշ ձև պետք է դիտարկենք եւ հասկանանք։ Իրեն ուրիշ ձև digital հաճախորդի օրը ոնց ասեցի, լրիվ ուրիշ է։ Լրիվ ուրիշ է, ինքը իր մոտիվներն են լրիվ ուրիշ։ Ինքը ի՞նչ նպատակով է ձեր ապրանքը գնում։ Միգուցե ինքը հաճախորդ է, հիմա digital ու օրը փոխվեց, հետաքրքիր։ Ինքը մենք պետք է գանք հասնենք նրան, որ կարող է ինքը այդ ապրանքը գնում է, ընդամենը նրա համար, որպիսի կներեք, ես օգտագործեմ ինտերնետային, հա, ռասպակովկա անի, մի հատ վիդեո նկարի։ Կամ ապրանքա գնում փոփիտը, որպեսզի ինչ որ մի հատ TikTok-ի համար վիդեո նկարի, հետո շփրտելու է։ Իսկ դու մտածում ես, որ դրա մեջ շատ կարևոր է որակը եւ 10 անգամվա օգտագործումը, չէ, ինքը կոնկրետ մի բանի համար ադա գնում։ Հետևաբար մենք դա պետք է գիտակցենք, եւ օրինակ ես կարամ օրինակը բերեմ Wildberries-ից, որը տալիս է ընդամ, ես իդեպ ասեմ, մի քանի ինգերություն գիտեմ, որ աշխատում են, եւ ասեմ զարմացել եմ, որ նոր են իմանում դրա մասին, որ Wildberries-ը ընդամենը ինչ որ մի հատ գումարի դիմաց տալիս է հնարավորություն, այսինքն մուտք դեպի անալիտիկա։ Դա այներ, որ Սամվելն ասում է, չեն օգտագործում։ Այսինքն դու կարողանում ես ամսական ինչ-որ մի հատ վճարով բաց ներքին բացված կստանաս Wildberries-ի եւ հասկանաս, ինչ ապրանք են գնում, ինչ հաճախականությամբ, ինչ ձև են հարցումը դնում, որ երկրներն են ամենաշատ մատակարարողը այդ ապրանքի, որ արտադրողն ամենաշատը վճարում, այսինքն դու ստանում ես մի հատ առելի տեղեկատվության աղբյուր, որ չես օգտացնում ա քո ձախողումները, որովհետև դու հստակ գիտես, որ ապրանքը այս հետև ում եւ ոնց ես վաճառելու։ Ես նորից շեշտը դնում եմ նրա վրա, որ այո, մենք իրավունք չունենք այս հետև ընդհանեն ասել, ես ունեմ հաճախորդ, դա թվային հաճախորդ է։ Այո։ Ու որովհետև ինչ եմ ասում թվային, գնումը ուրեմն իմ կնոջ հեռախոսից կատարում է իմ տղան։
Ու դու երբեք չես կարա իմանաս իրականում։ Այսուհետև ինքը թվային հաճախորդ է։ Ինքը թվային հաճախորդ է։ Ու այդ թվային հաճախորդին ես պետք է իդենտիֆիկացնեմ, իր հետ սկսեմ երկար հարաբերություններ կառուցելը։ Այդ դեպքում իմ բիզնեսը հաջողելու է երկար, որտեվ պահի տակ հաջողելը դա արդեն այսուհետև տրենդի մեջ չի, որտեվ ոնց հաջողում ես, այդպես է զախողելու ես։ Երկար հարաբերություններ։ Որում լավ, շատ լավ օրինակ վես, լավ գաղափարտվես նարեկ այն Wild Berries-ի վրա, որ ինքը այդ on-line հարթակները, on-line որտեղ խանութ են, որտեղ վաճառակետ են, ոչ թե marketplace են, նաեւ Wild Berries-ը դառնում արդեն շուկայի հետազոտական վերլուծական հաթետներ առաջարկում։ Վերջի վերջո հնարավոր է դրանց ավելի շատ գումար աշխատի, իր բիզնես մոդելը դրան ահողված, հանց իր ոնց որ են ապրանքների վաճառքեր։ Կամայական on-line բիզնես շատ հանգիստ չէ, պետք է ճկուն լինի, տրանսֆորմացվի այլ ֆորմատների, հա։ Էդ էլ է կարևոր, ոչ թե մեր նման sense քարացած դիմադրողական, մենք ապրանք ենք արտադրում ու սիրահարվում ենք այդ ապրանքը։ Սամվել ջան, եթե կարելի է միտքը շարունակեմ, տեսեք, մենք ասում ենք միություն ստեղծվի, չէ՞։ Օրինակ մենք հիմա քարոզում ենք, ես շատ ողջունում եմ մեր ուրեմն նորաձևության ոլորտին, ապրեք շատ ու ցույց տվեք, որ այո, մենք հայերով կարող ենք թիմայի խաղալ, չգիտեմ էտով այդ մի անգամ ասե, պետք է մարդ գտնենք մի բան անենք իրար, այդպես չի, հայերը շատ լավ թիմային աշխատում են, երբ որ իրենք ունեն ընդհանուր նպատակ ու ամեն ինչը հնչեցված է, դա սուտ է։ Հետևաբար շատ ուրախ եմ, որ մենք այսօր ունենք հաջողված պատկեր, ունեմ գինիի ոլորտում, գինեգործները մեր միավորվել են, հստակ գործ են անում Եվրոպայում, հոյակապ ապրեն բոլոր նրանք, ովեր այս թեմայի մեջ են, մենք եկեք հաջողված պատմությունների մասին էլի գնանք, այսօր փորձը կատարվում նույն բան անել պանրագործների ոլորտում, որտեվ հասկացան, որ այո, մենք պետք է միավորվենք նրանք, ովքեր որտեվ այն ինչը, որ իրանից պահանջում է ձեռագիր գործարարության, այսինքն ոչ թե պրոստ ապրանք գնեցի 20%-ով թանկ վաճառեցի, հա, այլ ձեռագիր մշակույթ, հարգել գյուղացու աշխատանքը, հարգել, օրինակ, նորաձևության ոլորտը, դու չես կարող առանց էմոցիա գիտակցելու, էմոցիա ստեղծելու մտնես այդ ոլորտը։ Հետևաբար դիտեք մեր հաղորդումը։ Անպայման չի թե բովանդակությունը։ Նաև դա անպայման, հա, որպեսզի նաև հասկանաք on-line վաճառքների վրա ինչի վրա շեշտը դնեք։ Միշտ մենք մտածել ենք, ի՞նչ անելու այդ միությունը։ Ու թվում էր, թե դու պիտի փոխտաս, ինչ որ մեկը դառնա միության նախագահ, ինչ որ մեկը միության քարտուղար, լինի օֆիս գրասենյակ եւ կոֆե։ Դրա մասին չի։ Երբ որ այդ միությունը սկսում, Սամվելի միտքն եմ շարունակում, երբ որ այդ միությունը իր product-ը համարում է անալիտիկան, այսինքն ինքը մտնելու է բոլոր հարթակները վերլուծի, իր դեմ խաղ չի լինի, այսինքն այդ միությունը ունի product այսուհետև, ու այդ product-ը ամեն ամիս ինքը մատակարարում է իր խաղացողներին, մի ընկերությունը դա չի կարա անի, միավորվելով, ռեսուրսը դնելով, ունենալով միության մեջ digital մասնագետներ, ովքեր խաղում են, ովքեր support են անում 24/7 ռեժիմով, իրենք ստանում են մի հատ այնպիսի առավելություն, ասեմ, հիմա իդեպ սա եւս ֆանտաստիկայի ժանրի չի, հենց հիմա այդպիսի պրոյեկտներ իրականացվում են Ղազախստանում, Ռուսաստանում, աշխարհի բոլոր երկրներում, այդպես են ասում, միության նպատակը այսուհետև product տալն է, իսկ product-ը դա անալիտիկան է, թվային հարթակներից անալիտիկան ստանալ, չնչին գումարներ, որովհետև ես այն որ թիվը լսել եմ, պրոստը չեմ ուզում հնչեցնեմ, հա, այսինքն Wildberries-ի պարագայում դա չնչին գումար է, որը որ նույնիսկ զարմանում ես, որ կարելի է այդ գումարով այդպիսի առելի բազա ստանալ, վերլուծել եւ առաջ գնալ։ Wildberries-ը ոչ թե վաճառքի հարթակ է, այլ իրենց on-line վաճառողների միություն, որոնք կարողանում են ավելի լավ վաճառել իրենց ապրանքը վերլուծական, հետազոտական տվյալների հիման վրա, որը տրամադրում է Wildberries-ը վճարի դիմաց։ Այսինքն այդ մոդելը կա, հետո մեկ տարի հետո կարող ինքը ձևափոխվի, այլ բան դառնա, բայց ճկուն է, ու այդ ճկունությունը ամենակարևոր կարևոր հաստատ մցնելու է ռեյտինգային համակարգ, հաստատ Սամվելի ասածով ստուգելու է, թե ով երբ ոնց արձագանքում հաճախորդի այս դրական եւ բացասական կարծիքին, հստակ այդ ամենը լինելու է, այդ ամենը կա, ու այո, գալիս է դարը, երբ որ դու պետք է հասկանաս, դու մտել ես լուրջ խաղի մեջ, թե պահիտակ զգացել ես, որ պետքա մասկա արտադրես եւ վաճառես։ Այո։ Փորձենք ամփոփել, որովհետեւ մեր ժամանակն արդեն ավարտվում է, բայց շատ հետաքրքիր միտք, որը որ Նարեկ ջան ասացիր, ուզում եմ այդ մտքով ամփոփումը սկսենք, հա։ Եթե մենք անդադար խոսում ենք նրա մասին, երբ որ
ընդհանրապես դասական բիզնեսների ձևավորման մասին ենք, չէ՞, խոսում, նաև ունենք այդ բիզնես մոդելի կտավի ձևը, որ անդադ հոգնում ենք ստարտափներին լրացնել եւ այլն, շեշտը միշտ դնում էինք թիրախի ու սեգմենտավորման վրա ու միշտ ասում էինք պատկերացրուքը վաճառողին, քանի տարեկան է ինքը, կինա, տղամարդը, թե ինչա, նարեկը հետարքի մի հատ միտք բերեց, օնլայն վաճառքների, հա, թվային վաճառքների դեպքում պիտի մոռանաս քո գնորդին անձնավորելուց, անհատականացնելուց, դու ավելի գլոբալ պիտի նայես, ու արդեն կարևոր չի այնտեղ կինա, իր երեխան, թե իրականում իրանց հարևանի տղան, ու իրանք խնդրել են, որ իր համար օնլայն գնում կատարի։ Շատ լավ օրինակ է։ Ավելի կարևոր է դու դիտարկես, թե վիճակագրական առումով որ ապրանքներն ու որ տված էմոցիաներն են լավ աշխատում թվային հարթակում, ու որի վրա դու շեշտ դնես, մոռացի արդեն դիմացը ով է, դու պիտի նույն որակի սպասարկում ապահովես անկախ նայից, դիմացինդ բարձր կրթություն ունի, թե ցածր, բարձր աշխատավարձ ստանում, թե ցածր, ինքը ինչ լեզվով է խոսում, դու պիտի մաքսիմալ մատուցես այն սպասարկումը, որը մատուցում ես հավասարապես բոլորին։ Մենք շատ-շատ օֆլայն խանութներում հանդիպել ենք, չէ՞, վաճառողը կախված նաև թե մշտական հաճախորդա մտել, թանկ հագուստով կինա, թե ավելի, չգիտեմ, վատ որակի հագուստով երեխայա մտել եւ այլն, սպասարկման բանը, մոտեցումը փոխվում է միանգամից վաճառողի։ Ստեղ այդ կանոնը չի կարա աշխատի, դու պիտի բոլորին միաժամանակ ապահովես նույն որակը, որտեղ դու չգիտես կը դիմացը տովան ստացա։ Այդ ասած վրա մի հատ իդեալական օրինակ բերեմ։ Ապա ամենաշքեղ խանութներում, ասենք Նյու Յորք 5-րդ ավենյու, ահա, դրան դիմաց կանգնացան մի երիտասարդ, հիմնական տղաներ են լինում, երիտասարդ տղաներ, ովքեր մեր պատկերացման անվտանգության աշխատողներ են, ովքեր դուրն են բացում փակում։ Բայց պարզվում է, որ նրանք ամենալավագույն ու փորձառու վարպետացած մասնագետներն են, ովքեր հաճախորդի քայլվածքից, մոտեցումից հասկանում են, թե ինչ տիպի հաճախորդ է, ու կցում են համապատասխան վաճառողի խանութը։ Իսկ օնլայն հարթակում այդ խոչընդոտը դուրս բացող փակ չկա, բոլորը հավասար են ու հավասարազոր են, ու ամենա ասենց ասած քիչ քիչ գնում կատարող հաճախորդը, նույնիսկ գնում չկատարող հաճախորդը կարող է բասական հետ թողի իր review-ով այդ բանի արտադրողի վրա։ Երբ որ դա հնարավոր չէ, ասենք թե օֆլայն խանութի մարգարեում։ Այո, որտեղ online թողած feedback-ը հասանելիաբար ոստո ինքը հումորային է, հա, այսինքն, բայց այն ֆանտաստիկայի ժանրից, ասում է, չէ՞, որ հիմա մենք բոլորս գիտենք, որ բոլոր խանութները, հա, այսինքն online, ինքնատում աշխատում են բոտեր, հա, այսինքն ծրագրավորված է, միջև դու գրում ես, ինքը քեզ ռոբոտն է պատասխանում, հա, այսինքն գտա ալգորիթմ է պատասխանում։ Ասում պատկերացրեք, մի ժամանակ գալու է, որ դու էլ ժամանակ չես ծախսելու ապրանք գնելու համար, կոտեղ ալգորիթմն է գնա կատարելու, ու արդյունքում հանդիպելու են երկու ալգորիթմ, որոնք իրարել խոսում շատ է դարի գլի ոնց հայրածրույցը լինելու։ Դա ֆորմատա կա, ասենք գնումները ինքնաթիռը տոմսեր է գնում, այո, այսինքն դու դնում ես ու երկու ալգորիթմ սկսում են իրարել խոսել, էլի, այսինքն միջև երբ, էլի։ Շատ լավ, դե ինչ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, շատ կարճ կանենք ամփոփումը, որովհետեւ իրականում բազում մտքեր հնչեցին այս հաղորդման ընթացքում, ու շատ իր ամբողջ հաղորդումը թե դիտեք, թե լսեք, որպեսզի կարողանաք մեր տված, այսպես ասած, մոտեցումներն ու լուծումները ամբողջությամբ կարողանաք վերցնել, հա, բայց շատ կարճ ուղակի, օնլայն վաճառքները ռեալ են, շատ հնարավոր ու մեծ պոտենցիալ ունեն զարգացնելու ձեր վաճառքները, ձեր ծառայությունների մատուցումը ցանկացած ոլորտում, որ ոլորտում էլ որ դուք լինեք։ Հետևաբար միացեք, տեսեք, շատ հետարքիր կողմ, թե Նարեկը, թե Սամվելը սահմանեցին, հա, եթե դուք դիտարկեք ինչ-որ անհատական կայք ունենալու գաղափարը, հիշեք, որ ահռելի ռեսուրս ապահանջելու, թե սպասարկումը, թե լոգիստիկան, առաքումները եւ այլն, բայց կան բազում հարթակներ, որոնք այդ ամեն ինչը ձեր փոխարեն արդեն իսկ սկսել են ու կազմակերպել են, ուղղակի պետք է իրենց միավորվել, լինի դա միջազգային Amazon, eBay եւ այլն, հա, ցավոք սրտի մենք մի քիչ այստեղ խնդիր ունենք, PayPal-ը դեռ հասանելի չի այստեղ, բայց մենք հուսով ենք, որ շուտով այդ խնդիրն էլ կլուծվի ու էլ ավելի ճկուն ու հեշտ կլինի միանալ նման հարթակներին, բայց այսօր էլ կան այլ ընտրանքներ, ուղղակի պետք է հետարկրվել, հարցնել կողքի գործընկերներին, հա, ովքեր որ արդեն նման հարթակներ վաճառում են, կամ միավորվել ավելի տեղական հարթակներին, որոնք ոչ պակաս արդյունավետությամբ աշխատում են, հա, մենք հաղորդումը սկսեցինք Buy Armenian-ի մասին, եւ թե ավարտենք նաեւ խոսելով Buy Armenian-ի մասին, որը արդեն իսկ հարթակա, որը ամբողջ մեր հայկական արտադրանքը մատակարարում է կապչունի Ամերիկա, Ռուսաստան, թե եվրոպական երկրներ, ընդամենը 10-ից 14 օր։ Հետևաբար դա հնարավոր է, ուղղակի պետք է միանալ ու օգտվել այդ վաճառքին արդյունից։ Շատ շնորհակալ եմ գործ
ընկերներ ջան, հետաքրքիր քննարկման համար։ Կհանդիպենք մյուս հաղորդման շրջանակներում։ Մի շնորհ հաղորդում։